Հուլիսի 24-25-ը արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը կայցելի Փարիզ, ու նախատեսված են նրա հանդիպումները Ֆրանսիայի արտգործնախարար Լորան Ֆաբյուսի եւ այլ պաշտոնատար անձանց հետ։ Հույդայի Փարիզի հայդատի գրասենյակի ղեկավար Հրաչ Վարժապետյանի հաղորդմամբ մինչև հուլիսի 31-ն էլ տեղի կունենա Ֆրանսիայի հայկական համայնքի առաջին հանդիպումը երկրի նախագահ Ֆրանսուա Օլանդի հետ։ Հանդիպման նորակարգի միակ թեման է լինելու հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնող օրինագիծը եւս մեկ անգամ խորհրդարան բերելու հարցը։ Օլանդը 10 օր առաջ մեկ անգամ եւս վերահաստատել էր, որ հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին այս օրինագիծը պետք է ներկայացվի ազգային ժողովում։ Իսկ ընթացակարգը նույնն է լինելու՝ քննարկում ազգային ժողովում, ապա սենատում, որից հետո նախագահը պետք է վավերացնի այն առանց սպասելու, որ բողոքարկվի եւ ուղարկվի սահմանադրական խորհուրդ։ Անդրադառնալով լուրերին, ըստ որոնց Օլանդը չի պատրաստվում պահել իր նախընտրական խոստումը, Վարժապետյանը մեկ անգամ եւս հավաստիացրեց, որ այդ ամենը թուրքական մամուլի ձեռքի գործն է, իսկ հայկական եւ սփյուռքի մամուլը երբեմն տարածում են այդպիսի լուրեր առանց ստուգելու ապա տեղեկատվությունն թե ոչ։